Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր մայիսի 26։ Ոչ մի գեշ խոսք չդուրս գա ձեր բերանիցը, բայց այն, որ բարի է, շինության համար հարկավոր, որ շնորհք տա լսողներին։ Եփեսացիս 4:29 խոսք։ Գեշ լեզուն բխում է խոսողի անբարոյականությունից և ապականում է այն լսողների միտքն ու բարոյականությունը։ Քրիստոնյաները պետք է զգույշ լինեն նման բոլոր խոսքերից։ Քրիստոնյաների պարտականությունն է Աստծո օգնությամբ ձգտել մարդկանց լուրջ մտորումների մղել և խրախուսել ու զգուշացնել հավատացյալներին իրենց վարքագծով։ Եղեք բարի միմյանց հանդեպ։ Սա արտահայտում է սրտի սիրո սկզբունքը և դրա արտաքին դրսևորումը համեստ և քաղաքավարի վարքագծով։ Ուշադրություն դարձրեք նաև, թե ինչպես է Աստծո ներողամտությունը մեզ մղում ներել։ Աստված ներում է մեզ, նույնիսկ եթե մենք որևէ պատճառ չենք ունեցել նրա դեմ մեղանչելու։ Մենք պետք է ներենք, ինչպես նա է ներել մեզ։ Ցանկացած կեղծիք և գեշ խոսք, որը չար ցանկություններ և կրքեր է արթնացնում, վշտացնում է Աստծո հոգուն։ Ապականված կրքերը, դառնությունը, զայրույթը, բռնությունը, բարկությունը, զրպարտությունը և չարությունը վշտացնում են Սուրբ Հոգուն։ Մի գրգռեք Աստծո Սուրբ օրհնյալ Հոգուն, որպեսզի նա հետ քաշի իր ներկայությունն ու իր ողորմած ազդեցությունը։ Մարմինը կփրկվի գերեզմանի իշխանությունից հարության օրը, որտեղ էլ որ օրհնյալ Սուրբ Հոգին բնակվի, որպես սրբագործ, նա այդ փրկության օրվա բոլոր ուրախությունների և փառքի գրավականն է, և մենք կկորչենք, եթե Աստված իր Սուրբ Հոգին հետ քաշի մեզանից։ Քրիստոնյաները պետք է տարբերվեն հեթանոսներից։ Դուք Քրիստոսին այսպես չեք ճանաչել, ոչ, դուք Քրիստոսին այլ կերպ եք ճանաչել։ Նրանք, ովքեր Քրիստոսին ճանաչել են, փրկվել են խավարից և պղծությունից, որի մեջ ապրում են հիմա ուրիշները։ Եվ քանի որ քրիստոնյաները նրան ավելի շատ են ճանաչում, ուրեմն պարտավոր են ապրել ավելի ճիշտ, քան մյուսները։ Քրիստոսը մեր դասն է, իսկ մենք նրա աշակերտները, որ սովորենք նրան։